շատ բացահայտ իրանք աջակցում են։ Հիշում եք Հաքան Ֆիդանի հայտարարությունը, որ մեզ համար նախընտրելի է, որ ընտրվի Նիկոլ Փաշինյանը, ընդամենը օրեր առաջ ադրբեջանցի քաղաքագետ Ազադ Իսազադեն, ով պարբերաբար գովերգում է Նիկոլին, ասելով ինչքան կարևոր է Նիկոլի վերընտրությունը, նույնիսկ ասել էր, որ եթե հա ստեղծվի լարված իրավիճակ, ապա Ադրբեջանը պարտավոր է ադրբեջանական խաղաղապահներ մտցնել Հայաստան Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պաշտպանելու համար։ Այո, Արևմուտքի աջակցությունը տեսանելի է, այո, Եվրամիության աջակցությունը կա, Ռուբիոն ճղվեց, Վենսը մեջտեղից ճղվեց, այս իշխանությանը աջակցելով, բայց ես էլի եմ ասում, որևէ մեկը մեր փոխարեն չի կարող որոշել, ոչ Կրեմլն է կարող որոշել, ոչ ռսի եմ ձեր ասած ագենտներն ու ստրուկները կարան որոշեն, ոչ ԵՄ յալանչիները կարան որոշեն, ամեն ինչ որոշելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ոչ էլ Ռուբիոն Վենսի ձեռքը բռնած է, այդ նույն Վենսն էր, որ Հունգարիայում կանգնել էր Օրբանի կողքը եւ ասում էր նա մեր համար, մեզ համար ընդունելի է թեկնածու է, բայց նորից եմ ուզում հիշեցնել, ինչ արեց հունգար ժողովուրդը, 74% մասնակցություն եւ արևմուտքի սիրած թեկնածուն, առնվազն ԵՄ որոշ երկրների համար ընդունելի Օրբանը չվերընտրվեց։